Ce vor ies, vorbe, gerterucian, piti bațatre mirșaha, meg bolul să-l hascan, meg vor iura canciul gerterucian taracea staracea șârgeanum, ai tvum Rusastan, unir kensakan șahera, va tu șat la hascanum, meg ce vor Rusastani island trancă taracea șârgeanum, da turcane, da turcne, da turchi iatahane, e bolul nerancov, chiar coce în anum, vor rusha apahnere piti durzgar, pohanac parta dren, vor te vara ispaha, alieva ci va avea Rus խաղաղապահների անգամ այս 5 տարվա մանդատը փոխանակ դուք ամեն ինչ անեք որ վավերացվի եւ երկարաձգվի ռուս խաղաղապահների մանդատը դուք ասում եք ռուս խաղաղապահները պիտի դուրս գան ուրեմն իմացեք ռուսի այլ ընտրանքը լինելու է թուրքը լինելու է ադրբեջանցին եւ լինելու է հայաստանի վերջնական ոչնչացումը եւ այն քաղաքական ուժերը ովքեր այսօր հակառուսականություն են տարածում ես ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ որ այդ քաղաքական ուժերը սպասարկում են Ալիև Էրդողան Փաշինյան Երյակի Ալիև Էրդողան Փաշինյան Երյակի շահը իսկ այդ Երյակը մենք տեսնում ենք գո գործում է, ինչպես ասում են ռուսերեն, ունիսոն, համահունչ, գործում են բացարձակ ներդաշնակ։ Եթե որտնեն ասում են 800 հեկտար ասող են բևեռս ասված ծառեր, սխալ են հասկացել, ամբողջ երկիրը նկատի է, որ պիտի տայ ոչ թե Ես դրա համար եմ ասում, դե հիմա ամբողջ երկիրը տալիս է, եթե հիմա այդ տրամաբանության ենք շարժվում, ապա 2-3 տարի հետո Տեսեք դուք այսպեսի խոսեցի, եկել են առավնուն, չգիտեմ ես տիկի զորական, ես կարծում շատ վաղուց պիտի հասկանայիք, որ ես հարցերը լուծում եմ հրապարակում, եւ առնուի հարցը եւ մյուս հարցը եւ այլն եւ այլն, ես հարցերը լուծում եմ Համաձայնը հիմա վերադառնում ենք դրան։ Ես որ ինքը թույլ չի տալու։ Ես ձեզ վստահեցնում եմ, իսկ դուք անտեսությունը ձանից լավ գիտեք, լավ բացատրեցիք, որ այդ ահազանգները լինում են իրական աղետի նախանշաններ։ Իրական աղետից, իրական պայթունից առաջ, չնայած Արմեն Աշոտյան ձեր եթերում շատ միատ լավ նախադասություն ասեց, ամենամեծ ականը Հայաստանի տակ դրված, դա Նիկոլ Փաշինյանն է, ինչի հետ ուղղակի չի կարելի չհամաձայնվել։ Հիմա վերադառնամ Տիկին Թոմասյանի դեսպանի, հա, դեսպանի, հա։ Չէ, դեսպանի չէ, որ նոտա հղեցին ագնե, խնդրեմ։ Այո, դեսպանության միջոցով պարոն Կապիրկին վերջապես զարթնեցիք, հա, որտեվ ես ձեզ Հայաստանում Եվրոպական միության դեսպանի հետ միասին համարում էի ԿՊ անդամներից մեկը, որտեվ ես գիտեմ, թե դուք ինչպես եք բոլոր են գործիչների հանդեպ, ովքեր պայքարում են Նիկոլի դեմ, կեղծ ինֆորմացիաներ փոխանցում ձեր իշխանություններին, այո, այո, վերջապես զարթնեցիք, հա, վերջապես հասկացաք, հա, որ այդ կենտրոնները, ովքեր այսօր հակառուսականություն են տարածում, ովքեր ասում են, որ Սուրմալուի պայթունի հետևում կանգնած է Ռուսաստանը, առանց Նիկոլ Փաշինյանի ուղղակի հրահանգի ոչ շնչում են, ոչ էլ արտաշնչում են, այդ նոր զարթնեցիք, ատամներով միջև այսօր պաշտպաներ եք Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր քայլ, կեղծ տեղեկատվություն տրամադրելով ձեր վերադասներին հայաստանյան քաղաքական ուժերի վերաբերյալ, ադիր ուժերի վերաբերյալ, այո ես ասում եմ, բաց եւ հրապարակային, ավելի թույլ դեսպան անկախությունից այսօր, քան այս դեսպանն է Ռուսաստանը չի ունեցել, ցավոք սրտի մեր ռազմավարական դաշնակիցը մեզ համար այս ճակատագրական պահերին ունի ամենաթույլ դեսպանը Հայաստանում, սա այդպես, հիմա վերադառնանք ինչ պիտի անել, ես համաձայն եմ ձեզ հետ, երբ որ ինձ հիմա բազմաթիվ քաղաքացիներ են դիմում, մի պահ ես էլ ընկա այդ էմոցիայի տակ եւ մի պահ ես էլ ասեցի, այո, միգուցե հիշում եք, մենք ես եւ դուք էլ էինք որոշել գնալ աղավնո կազմակերպել աղավնո ինքնապաշտպանությունը, բայց ինձ ասեցին, որ Ալիևը ունի բացարձակ, ուրեմն համաձայնություն ամսի 25-ից հետո, երբ որ աղավնոյում կմնա գետ մեկ անց, ուղղակիորեն բայրակթարներով սպանել, եւ ես հասկացա, որ ես չեմ կարող ինձ վրա այդպիսի պատասխանատվություն վերցնել, որտեղ բազմաթիվ մարդիկ ասում էին, կազմակերպեք, ինքնակազմակերպեն, գնանք աղավնո, այսինքն ես այդ մարդկանց կոչ էի անելու, մարդիկ գնալու էին, բնականաբար Հայաստանի իշխանությունները որևէ կերպ այլևս իրենք Արցախը գցել են Ռուսաստանի գրպանը, Նիկոլ Փաշինյանը ժամը մեկ հայտարարում է, որ Արցախի հանձնման, չգիտեմ,
գերիների 90%-ի համար մեղավոր է ռուս խաղաղապահները, որ ինչ կատարվում է Արցախում այս պահին, կատարվում է ռուս խաղաղապահների վերահսկողության տիրույթում, եւ մենք այլևս որևէ պատասխանատվություն չենք կրելու, եւ ուղղակիորեն այդ մարդկանց, ովքեր կլինեին աղավնոյ մամսի 25-ից հետո, ուղղակիորեն ոչնչացնելու են։ Հիմա ես Նիկոլայից արդեն լուծել է Արցախի հարցը, միանշանակ լուծում են Արցախի, կամ լուծում են Նիկոլի հարցը, կամ Նիկոլը շարունակ լուծում է Հայաստանի հարցը։ Այո, շատ ճիշտ ձևակերպեցիք։ Հիմա ես անկեղծ ասած, ես երկու շաբաթ Հայաստանում չէի, եւ հիշում եք Տիկին Թոմասյան ձեզ էլ հարցրեցի, ասես ինչ ա կատարվում, բայց Մամինասյան, ասես ես ինչ ա կատարվում, ես ինչ ա այս ընդդիմադիրների մեջ, ես ինչ են սկսել իրար ինչ որ ենթատեքստերով, բաց ուղակի կամ ենթատեքստերով իրար ինչ որ հոշոտել, մի արեք, դուք հասկանում եք, մի արեք, որովհետեւ այն ինչ որ ես տեսնում եմ, նաեւ ինչ որ ռուսական ոչ հայաստանյան մեդիա տիրույթում գտնվող գործիչներ, ինչ որ այսպես կծմթոցներ են գցում, փորձում են ընդդիմության մեջ պարակտում մտցնել, փորձում են ընդդիմադիր լիդերների հա մեջ ինչ որ պխտոր հա պխտորել հարաբերությունները, մի արեք, դուք հասկանում եք, որ դուք դրանով ուղղակիորեն երջանկացնում եք Նիկոլա Հպատակ իշխանությանը։ Ինչ կա մեծ անհստավություն, ինչը հասկանալի է, մեղադրանք մեկի հասցեի, որ դուք ինչու թույլ գտնվեցի կամ ինչ տեղի ունեցավ ու ներկավ իշխանությունը։ Երրորդ նախագահ մեղադրանք, պարոն Վանեցյանի նկատմամբ դուք եք, որ այդպես ասում եք, կանգ առ հիմա Տիկին Թոմասյան